Գրիգորյանների ընտանիքում ամենափոքրը անդամն է։ Բազմազավակ ընտանիքի 5-րդ երեխան։ Արցախից բռնի տեղանունից հետո բնակություն են հաստատել Գյումրիում։ Նորար Գրիգորյանն Արցախում տանմիակ աշխատողն է եղել։ Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակից, ինչի պատճառով էլ կոնտուզիա օբսեսիվ-կոմպուլսիվ խանգարում է ստացել։ Այժմ Գյումրիում որևէ աշխատանք չի կարող գտնել։ Բժշկական խնդիրներ է սա, որ չեմ կարող աշխատեմ, դրանով եմ շատ նեղվում, շատ ահավոր նեղվում, որ չեմ կարող, սա որոտումն է։ Խնդիրները դե տան խնդիրները, դեղերիս խնդիրներն է, որ չեմ կարող առնեմ, հիմի որ չեն տալիս, պիտի առնեմ, մի հատ քնաբերը 5000 դրամ է։ Տեղորայքի մի մասը Նորայրի խոսքով ստանում է անվճար, բայց քանակությունը քիչ է։ Գյումրիում մասնավոր կազմակերպություններից մեկի շնորհիվ կարողացել է որոշ ժամանակ գնել այդ դեղերը։ Հիմա այլևս այդ աջակցությունն էլ չկա, ու վաղվա օրը ընտանիքի համար անորոշ է։ Մենք չենք իմանում առավոտ ինչ արնելու մեր հետ։ 90000 վարձ եմ տալիս։ Նաեծ ոչ չէլի գոյատեում են, որ ասենք լավ ենք, լավ չենք, բայց դե նաղդը գոյատեում ենք էլի։ Գյումրիում ապրում են վարձով, որը կազմում է 1 ամսվա համար 90000 դրամ։ Տանում է 46000 դրամ նպաստ, 74000 դրամ հաշմանդամության թոշակ և պետության սոցիալական աջակցություն, 40000-ական դրամ ժամանակավոր կացարանում բնակվելու և 10000-ական դրամ կոմունալ ծախսերը վճարելու համար։ Ընտանեկան զամբյուղի գումարից երբանում են տան վարձը, սնունդն ու առողջության պահպանման համար անհրաժեշտ թանկարժեք դեղորայքի գումարը, հարց է առաջանում, ինչպես հոգալ այդ մանկահասակ երեխաների կարիքը։ Բնակում եմ մեզ, եթե տուն ունի, ես շատ կյանքս սեփական տան ենք ապրել, հողը ախր կանաչը յոլ են գնացել, բայց դե հիմա 4-րդ հարկում արդեն այն կանաչն էլ էս փող տալիս, ամեն ինչին փող էս տալիս։ Տանտիկինը եւս առողջական խնդիրներից ելնելով չի կարողանում աշխատանքի անցնել։ Սոցիալական խնդիրները, անորոշությունները շատ հաճախ ճնշված մթնոլորտ են ստեղծում ընտանիքում։ Պատերազմի շրջափակման տեղահանության հիշողությունները դեռ չհաղթահարած նոր մարտահրավերների առաջ են կանգնում ընտանիքը։ Հոգեբանական բարդ իրավիճակ սոցիալական խնդիրներից ելնելով։ Կարևորագույն հարցերից մեկը մեկներ ունենալ պատկանելություն, որը բավականին վնասված էր, այսինքն կտրվել էին իրենց արմատներից, հա, հողից, և գտնել պատկանելություն բավականին դժվար ճանապարհ է։ Դրա համար առաջի օգնությունից հետո իսկ արդեն գալիս է հոգեբանական աշխատանքը, խորքային աշխատանքը։ Քնած դեղը լացում, ահել նմանստում սկսում լացել, տարերի կտրուկ բանը, բարը կեսա տասում։ Պետական սոցիալական աջակցության տրամադրման ընթացքից եւս ընտանիքը գոհ չէ։ Մեկին փող տալիս են, մեկին չեն տալիս, մեկին կտրում են, մեկին ուշացնում են, ժողքան սելա հետ սամանում, իրան բռնել են կտրել, Բաքվա եկածա, ինչ-որ ասում է Բաքվա եկածներինը, բռնել են ես 3-4 ամիսը չեն տալիս։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից այսօր լրատվականին փոխանցում են, որ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին աջակցելու համար դրամաշնորային մի շարք աջակցության ծրագրեր են իրականացվում հասարակական կազմակերպությունների հետ համագործակցությամբ։ Նախարարության կողմից մեկնարկել է նաև զբաղվածության ապահովման պետական աջակցության ծրագիրը։ Խիստ անհրաժեշտ ծրագրերի ֆոնին Հայաստանում նման կարգավիճակում հայտնված ցանկացած ընդ որում բազմազավակ ընտանիքի փաստացի կանգնած է փակուղ առաջ, չհարմարվելով այդ իրականությանը։ Նայրուհի Միքայելյան, Աստղիկ Խաչատրյան, Խան Հովանեսյան, այսօր։Նաիրի և Վերեբունի բժշկական կենտրոնների համատեղ ջանքերով Գյումրու բժշկական կենտրոնում բացվել է Արմամաքս ռադիոլոգիական կենտրոն, որտեղ առկա է աշխարհահռչակ Siemens Healthineers ընկերության 2024 թվականի արտադրության ժամանակակից լուծումներով վերջին սերնդի բազմաշերտ MRT սարքավորում։ Սարքը եզակի է Հայաստանում և ծառայելու է մարզային բնակչությանը։ Բազմաշերտ MRT սարքը հանդիսանում է ժամանակակից բժշկական տեխնոլոգիաների առաջատարներից մեկը, առաջարկելով առավել հստակ և ճշգրիտ պատկերներ արագ սկանավորում, ինչն էլ իր հերթին նպաստում է գրագետ ախտորոշմանն ու բուժման արդյունավետ պլանավորմանը։ MRT հետազոտությունն իրականացվում է գլխի և ուղեղի, ողնաշարի, պարանոցի, կրծքավանդակի, որովայնի, ոսկորների և հոդերի, վերջույթների և այլ օրգան համակարգերի պաթոլոգիաների ախտորոշման համար։ Բազմաթիվ գործառույթների և ծրագրերի շնորհիվ այս սարքը թույլ է տալիս մի քանի անգամ կրճատել հետազոտության անցկացման ժամանակը։ Ծառայությունն աշխատում է առանց հանգստի 24/7 ձևաչափով։ Սկսած նորածիններից և հղիներից բոլորին կարելի է,
եւ քանի որ անվնաս է, այսինքն բավական է եւ բուժարույթ ցանկությունը, այսինքն ինքը իրան կարող է նշանակել եւ գալ անցնել հետազոտություն, ցավերով պացիենտին կարողացանք արագ կերպով, այսինքն 7 րոպեվա ընթացքում մենք կարողացանք պատկերներ ստանալ, հասկանալ ինչ պիտի արվի եւ այլն։ Ուներ ողերի կոտրվածքներ, մեծահասակիներ, հավանաբար ուներ օստեոպարոզ, որի ֆոնին կար այդ կոտրվածքները, բայց ինքը դրա մասին տեղյակ չէր բացարձակ։ MRT ախտորոշման նպատակով կենտրոն են դիմում Շիրակի մարզի մեծաթիվ գյումրեցիներ։ Վերջիններս իրենց գոհունակությունն են հայտնում, որ ստիպված չեն MRT հետազոտության համար հասնել Երևան։ Գիտեմ, որ սարքավորումը Հայաստանում միակն է եւ Գյումրիում է, եւ դա շատ հարմար է, որ առանց հեռու ճանապարհ անցնելու կարող ենք հետազոտվել, եւ այսօր ես հետազոտություն անցա, որը ինձ կօգնի, որ բուժվեմ։ Գրագետ ախտորոշման հիմքում նաև թիմային եւ պրոֆեսիոնալ աշխատանքն է։ Այստեղ գործունեությունը ծավալում ոչ միայն տեղի, այլև Երևանի առաջատար կլինիկաների ծրավիրված մասնագետներ։ Գյումրիում նման ծառայություն ստեղծելով Արմամաքս ռադիոլոգիայի կենտրոնը նպատակադրված է Հայաստանի մարզերում զարգացնել ժամանակակից եւ միջազգային ստանդարտներին համապատասխան ախտորոշիչ ծառայություն։ Արմամաքս ռադիոլոգիայի կենտրոն գործում է Տավուշի մարզի Դիլիջան բժշկական կենտրոնում, շուտով նաև կբացվի Սյունիքի մարզի Կապան քաղաքում։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։ Հայաստանի Հանրապետությունն Ադրբեջանին առաջարկ է ներկայացրել։ Մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով դա երեկ է արվել և պաշտոնական Բաքուն ըստ նրա թերևս չի էլ հասցրել ցանոթանալ առաջարկի էությանը։ Օբյեկտիվորեն պաշտոնական Բաքուն դեռ թերևս չի էլ հասցրել ցանոթանալ այդ առաջարկի էությանը, իսկ առաջարկի էությունը հետևյալն է, որ խաղության պայմանագրի նախագծում, վերջին նախագծում մենք ունենք 17 հոդված, 17 հոդվածի նախագիծ, 17 հոդվածից 13-ը լիարժեք համաձայնեցված են ներառյալ նախաբանը, եւս 3 հոդված բաղկացած է մեկից ավելի նախադասությամբ, նախադասությունից, եւ այդ հոդվածների մեծամասնության բառապաշարը համաձայնեցված է։ Որն է մեր առաջարկի էությունը։ Մեր առաջարկի էությունը հետեւյալն է՝ վերցնել բոլոր համաձայնեցված հոդվածները եւ ձևակերպումները, եւ դա ստորագրել որպես խաղության պայմանագիր, որտեղ հենց ինքը կա նաև խաղության պայմանագիր, եւ ինչու ենք մենք դա հնարավոր համարում, որովհետեւ ըստ էության այնտեղ արձանագրված են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղության բոլոր սկզբունքները, ըստ էության ներողություն բոլոր հիմնարար սկզբունքները, եւ այսպես թե այնպես մենք եւ երբեւե որևէ մեկը չի կարող ունենալ այնպիսի խաղության կամ որևէ պայմանագիր, որ բոլոր հնարավոր հարցերը կարգավորի։ Մեր առաջարկի էությունը հետևյալն է. ինչ այս պահին արդեն համաձայնեցված է, դա ստորագրել եւ վավերացնել, մնացած բոլոր հնարավոր հարցերի քննարկումը շարունակել, որովհետև ելի եմ ասում, եւ մեր խաղության նույնիսկ ամենաիդեալական պայմանագիրը եւ որևէ այլ կողմերի, ուրիշ կողմերի, ուրիշ երկրների միջև ստորագրված խաղության պայմանագրերը բոլոր հարցերի պատասխանները միևնույնը չեն տալիս։ Այս դեպքում առավել եւս հենց արդեն իսկ համաձայնեցված հոդվածներում կա մեխանիզմ, որը հնարավորություն է տալիս մշտական գոյություն ունեցող հարթակում քննարկել բոլոր հնարավոր հարցերը, որոնք կապված են խաղության պայմանագրի իրականացման հետ։ Եվ գումարած դրան ենթադրվում է, որ այդ պայմանագրի ստորագրումից հետո նաև դիվանագիտական հարաբերություններ կհաստատվեն երկու երկրների միջև, ինչը լրացուցիչ պլատֆորմ կդառնա բոլոր հնարավոր
հարցերը քննարկելու համար։ Եվ պարզեր միտքը գաղափար ինչում, այսինքն վերցնել այն հոդվածները, ընդ որում էլի եմ ասում, վերնագիրը, նախաբանը, 17 հոդվածից 13-ը լիարժեք համաձայնեցված։ Եվս 3 հոդված համաձայնեցված է մասնակի, ընդ որում այնտեղ հոդվածներ ունենք, որը երկու նախադասությունից է բաղկացած, մի նախադասությունը համաձայնեցված է, մեկ մյուսը համաձայնեցված չէ։ Եվ ունենք հոդված, որի բառապաշարը ընդհանուր առմամբ համաձայնեցված է։ Այսինքն վերցնել այս պահին ինչ կա համաձայնեցված, ստորագրել և անցնել առաջ, շարունակել քննարկումները այն հարցերի, որոնք այս պահի դրությամբ համաձայնեցված չեն, կրկնում եմ մանավանդ հաշվի առնելով, որ դրա համար արդեն իսկ համաձայնեցված հոդվածները բոլոր հնարավոր մեխանիզմները առաջարկում են։ Մեր բոլոր միջազգային գործընկերների աջակցությունը խաղաղության գործընթացում բարձր են գնահատում, բայց տևական ժամանակ Ադրբեջանի հետ աշխատանքը տեղի է ունենում երկկողմ ձևաչափով, ասուլիսում հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Ըստ նրա, այդ ձևաչափն այս ընթացքում որոշակի արդյունավետություն է ցույց տվել։ Փաշինյանը նշել է, որ այդ մասին ասել է նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին տեղի ունեցած հեռախոսային խոսակցության ընթացքում։ Մեր բոլոր միջազգային գործընկերների աջակցությունը խաղաղության գործընթացում գնահատում ենք և բարձր ենք գնահատում։ Եվ մյուս կողմից պիտի ասեմ, որ ինչպես նկատել եք տևական ժամանակ Ադրբեջանի հետ աշխատանքը տեղի ունենում երկկողմ ձևաչափով, և ընդ որում կարող ենք ասել, որ երկկողմ այդ ձևաչափը այս ընթացքում որոշակի արդյունավետություն է ցույց տվել, սկսած նախորդ տարվա դեկտեմբերի համատեղ հայտարարությունից, շարունակած սույն թվականի ապրիլի 19-ի հայտարարությամբ։ Երեք էլ գիտեք, որ սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի կանոնակարգը ստորագրվեց, և մենք կարծում ենք, որ նաև պետք է կողմնորոշվենք այս հարցում, որովհետև ընդհանուր ըմբռնումը եղել է այն, որ այս փուլում մենք աշխատում ենք երկկողմ ձևաչափով, և քանի դեռ այդ ձևաչափով կարողանում ենք առաջ գնալ, կարծում եմ ճիշտը հենց այդ ձևաչափն է։ Ես այդ մասին ուղիղ և անկեղծ ասել եմ նաև Ռուսաստանի Դաշնության նախագահին մեր վերջին հեռախոսային զրույցի ընթացքում։ Մյուս կողմից էլի երկկողմ ձևաչափով աշխատելու այս արձանագրումը անելով, չեմ կարող ասել, թե բացառում եմ որևէ այլ ձևաչափով աշխատանք, այն ընդգծմամբ, որ ամեն դեպք, առանձին կոնկրետ դեպք, առանձին վերցրած ժամանակաշրջանում, առանձին վերցրած հարցի համատեքստում պետք է դիտարկել։ Եվ այս առումով ուզում եմ ընդգծել, որովհետև շատ քննարկումներ եղավ, այդ թվում նաև Լոնդոնում տեղի ունեցած քաղաքական ներողություն, եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովի ժամանակ փորձարվեց տպավորություն ստեղծել, թե Հայաստանի Հանրապետությունը հրաժարվել է հանդիպումից, Հայաստանի Հանրապետությունը չի հրաժարվել հանդիպումից, ես ինքս Ադրբեջանի նախագահին առաջարկել եմ, այսինքն ոչ թե անձամբ, այլ դիվանագիտական խողովակներով, որպեսզի տեղի ունենա հանդիպում երկկողմ ձևաչափում, ինչու, որովհետև նախկին շրջանում այդ ըմբռնումը փոխադարձաբար եղել է, որ մենք այս շրջանում աշխատում ենք երկկողմ ձևաչափում, և ես կարծում եմ, որ կարող ենք այս տրամաբանությունը շարունակել, որովհետև այս պայդրությամբ արդյունավետ է, ընդ որում երբ որ գա հասունանա պահը բարձրագույն մակարդակում հանդիպում անցկացնելու, չբացառելով որևէ այլ ձևաչափ, բայց կարծում եմ, օրինակ, դա կարող է նաև Հայաստան-Ադրբեջան սահմանին տեղի ունենալ։
Դիտարկմանը, որ Հայաստանի վարչապետն իր նախորդ հայտարարությունների մեջ նշել էր, թե ՀԱՊԿ-ը անդամ երկու երկիր մասնակցել է Հայաստանի դեմ 44-օրյա պատերազմին, կարող է այսօր արդեն ասել անուններ, Փաշինյանը պատասխանել է, որ անուններ տալու հետ կապված ասել է այն, ինչ անհրաժեշտ է համարել ասել։ Ես ասել եմ այն, ինչ անհրաժեշտ եմ համարել ասել, էլի ամենայն հարգանքով ձեր հարցին, նախկինում առած իմ հայտարարության ավելացնելու անհրաժեշտություն եւ նպատակահարմարություն այս պահին չեմ տեսնում, ինչը չի նշանակում, որ սա որևէ ձևով անհարգալից վերաբերմունք է ձեր կամ ձեր հարցի կամ, այսինքն, ճիշտ հասկանամ, նույնն էլ վերաբերվում է հոդվածներին։ Գիտեք, ինքը ըստեղության կոնֆիդենցիալ աշխատանք է, և այնպես չի, որ այդ հոդվածների տերը պայմանական միայն մենք ենք, առնվազն համասեփականատեր ունի այդ հոդված, ունեն այդ հոդվածները, և այստեղ պետք է զգուշ լինել ուղղակի կոռեկտություն։ Ես գաղտնիք չունեմ անկեղծ, ոչ ձեզնից, ոչ մեր հանրությունից, ընդհանրապես, բայց այստեղ կան կոռեկտության կանոններ, որը պարտավոր ենք պահպանել։ Ինչ վերաբերվում է, դուք խոսեք դեսպանատների մասին, ես չեմ խոսել դեսպանատների մասին, ես խոսել եմ դիվանագիտական հարաբերությունների մասին։ Այսօր տասնյակ երկրների հետ Հայաստանի Հանրապետությունը տասնյակ այնպիսի երկրների հետ ունի դիվանագիտական հարաբերություններ, որտեղ չունի դեսպանատներ։ Այս էլ նպատակահարմարության հարց է, բայց տարածաշրջանի առումով խաղաղության ոչ միայն պայմանագրի, այլև իրական խաղաղության հաստատումը մի ինչ-որ պահի կարող է ենթադրել նաև փոխադարձաբար դեսպանատների բացում։ Այսինքն, դա նկատի ունեմ, իմիջիայլոց դա հարց չէ, որը պայմանագրով կարգավորվում է։ Ես չեմ կարծում, որ կան որևէ երկու երկիր, որ իրենց պայմանագրի մեջ գրել են, որ դեսպանատուն ունենան, թե չունենան։ Խոսքը դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին է։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հրավերով Հայաստանում է Ուրուգվայի Արևելյան Հանրապետության ներկայացուցիչների պալատի նախագահի գլխավորած պատվիրակությունը։ Պաշտոնակցին խորհրդարանում դիմավորում է Ալեն Սիմոնյանը։ Հայ-ուրուգվայական հարաբերություններն ունեն ամուր արմատներ, որոնց շարունակականությունը նպաստում է նաև Ուրուգվայի հայկական համայնքը։ Ներկայացուցիչների պալատի պատվիրակների պաշտոնական հանդիպումները մեր երկրում մեկնարկեցին ազգային ժողովի նախագահի հետ հանդիպմամբ։ Փոխադարձ ողջույններից հետո Ալեն Սիմոնյանն ընդգծեց նման այցերի կարևորությունը երկկողմ հարաբերությունների զարգացման տեսանկյունից։ Խորհրդանի ղեկավարը բարձր գնահատեց հայ ժողովրդին վերաբերող զգայուն թեմաների շուրջ Ուրուգվայ դիրքորոշման և ցուցաբերած աջակցության համար։ Հանդիպմանն Ալեն Սիմոնյանը Աննա Օլիվերային մանրամասներ ներկայացրեց հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման, բանակցային գործընթացի ու խաղաղության խաչմերուկ նախագծի վերաբերյալ։ Քննարկման առանցքում էին նաև Հայաստան-Ուրուգվայ փոխհարաբերություն ներն ու երկում հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Հանդիպման ավարտին ներկայացուցիչների պալատի նախագահը գրառում կատարեց ազգային ժողովի պատվավոր հյուրերի Գրանց Համատյանում։ Պատվիրակները եղան նաև ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Ուրուգվայից ժամանած պատվիրակությունը խորհրդարանում հանդիպեց նաև Հայաստան-Ուրուգվայ բարեկամական խմբի անդամներին։ Անվտանգային հարցեր, երկկողմ հարաբերություններ ու խորհրդարանական կապեր, այս հարցերի քննարկման շրջանակում էլ ընթացավ ազգային ժողովի պատգամավորների հետ հանդիպումը։ Խորհրդարանական հանդիպումներից հետո Ուրուգվայի ներկայացուցիչների պալատի նախագահի գլխավորած պատվիրակությանն ընդունեց վարչապետը։ Վերջին տարիների բարձրաստիճան փոխայցելությունները վկայում են փոխգործակցությունն ընդլայնելու երկկողմ քաղաքական կամքի մասին, նշեց Նիկոլ Փաշինյանն ու կարևորեց միջազգային հարթակներում միջխորհրդարանական համագործակցության զարգացման անհրաժեշտությունը։
Կառավարությունից նախագահական նստավայր Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն էլ համոզմունք հայտնեց, որ Անա Օլիվերայի այցը լրացուցիչ խթան կհանդիսանա երկու պետությունների միջև համագործակցության հետագա ակտիվացման համար։ Պաշտոնական հանդիպումներից հետո պատվիրակները Փարաքար համայնքում հանդիպեցին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին։ Շուրջ երկու ժամ Ադրբեջանի ագրեսիան վերապրած շրջափակման դառնությունները տեսած ու սեփական բնակավայրերը բռնի լքած հայերը պատմեցին այդ օրերի իրենց ապրումների մասին։ Նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել հայաստանյան ջերմ ընդունելության համար։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղից տեղահանվածներին, նշեմ, որ շատ հուզիչ էին նրանց պատմությունները։ Վերադառնալուն պես ներկայացվածը կպատմեմ գործընկերներիս, ինչպես նաև հայկական համայնքին։ Աշխարհագրորեն, թեև Ուրուգվայը Հայաստանից բավականին հեռու է, այդուհանդերձ մեզ համար զգայուն հարցերում արձագանքելու տեսանկյունից այս երկիրն առաջամարտիկ է։ Այդպես եղավ հայոց ցեղասպանության ճանաչման հարցում Օսմանյան կայսրության եղերագործությունը 1965-ի ապրիլի 6-ին առաջինը դատապարտեց ու պաշտոնապես ճանաչեց Ուրուգվայը։ Պալատը վերջերս էլ պաշտոնապես հաստատել է նաև փաստաթուղթ, որի համաձայն ամեն տարի ապրիլի 24-ին պետական լրատվամիջոցները կցուցադրեն ու կտեղեկացնեն 1915-ին կատարվածը։ Անա Օլիվերայի գլխավորած պատվիրակությունը մինչև մեր երկրից մեկնելն այցելեց սեղասպանության հուշահամալիր, հարգանքի տուրք և խոնարհում զոհերի հիշատակին։ Ներկայացուցիչների պալատի հայկական արմատներով փոխնախագահի ակունքները սերում են Արևմտյան Հայաստանի Մարաշ գավառից։ Պեդրո Խիզդոյանը ցավով է հիշում պապի պատմածներն Օսմանյան կայսրության գործողությունների մասին։ Պապիս պատմածներից չեմ մոռանա մի դրվակ։ Ասում էր, թուրքերից մեկը ծպտվելով հայ եկեղեցականի շորերի մեջ, վիրավոր հայերին դեղերի փոխարեն թույն է բաժանել, որի հետևանքով մարդիկ մահացել են։ Խիզդոյանն առաջին անգամ է մեր երկրում, սակայն փաստում է, որ արդեն ջերմ ու հարազատ դարձած Հայաստան անպայման վերադառնալու է։ Մեծ էմոցիաներ եմ ապրել գալով Հայաստան, այստեղ ինձ տանն եմ զգում։ Խորհրդանականները շրջեցին նաև ցեղասպանության թանգարան ինստիտուտում, ծանոթացան փաստավավերագրական նյութերին։ Չորեքշաբթի Փարիզում կալանքից ազատ է արձակվել Telegram Messenger-ի ղեկավար Պավել Դուրովը, 5.6 միլիոն դոլար գրավի դիմաց։ Նա շարունակում է գտնվել դատական հսկողության ներքո, նրան արգելված է լքել Ֆրանսիան։ Իրավական հարցերով փորձագետ T.J. McIntyre-ը ասում է. There's a very broad range of charges. Հրադրանքները բավականին ընդգրկուն են, սկսած Telegram-ում թմրամիջոցների վաճառքի դեմ անգործությունից, ինչև երեխաների նկատմամբ սեռական բռնությունը նկարագրող տեսանյութերի տարածումը չկանխելը, Telegram-ում օգտատերերի մասին իրավապահներին տեղեկություններ չտրամադրելը փողերի լվացման մեղադրանքն է։ Դուրովի փաստաբան Դավիթ Օլիվիե Կամինսկիի պնդմամբ Telegram-ը համապատասխանում է Եվրամիության օրենքներին։ Բացարձակ անհեթեթություն է կարծել, թե սոցցանցի ղեկավարը կարող է ներգրավված լինել անձավոր արարքների մեջ, որոնք իրեն ուղղակի կամ անուղղակի չեն վերաբերում։ Դուրովը, ով Ռուսաստանի, Ֆրանսիայի և Արաբական Միացյալ Էմիրությունների քաղաքացի է, հիմնադրել է Telegram-ը 2013 թվականին։ Ընկերության կենտրոնակայանն այժմ Դուբայում։ Դուրովի կարողությունը գնահատվում է ավելի քան 15 միլիարդ դոլար։ Ֆրանսիացի իրավապահների ներկայացմամբ Telegram-ը չի հետևել բովանդակությունը մոդերացիայի ենթարկելու մասին օրենքներին։ Դուրովի հետ տեղի ունեցածին անդրադարձել է Իլոն Մասկը, էքս-սոցհարթակի սեփականատերը, պաշտպանելով Telegram-ի տիրոջը։ Մակինթայրի խոսքով Մասկը ամենայն հավանականությամբ անհանգստացած է հետևանքներից։ Հայտնի է, որ Telegram-ն ունի ավելի քան 900 միլիոն օգտատեր, այն լայնորեն օգտագործվում է ինչպես ռուսաստանցի, այնպես էլ ուկրաինացի զինվորականների կողմից։ Դուրովը կարող է գործարքի գնալ դատախազների հետ, շարունակում է Մակինթայրը։ It's technically possible for Telegram to Տեխնիկապես հնարավոր է, որ Telegram-ին հասանելի լինի մարդկանց հաղորդակցության բովանդակությունը, ովքեր կարող են մտածել, որ դրանք գաղտնագրված են։ Դա ստեղծում է տվյալների գանձարան և հետախուզական ծառայությունները կցանկանային հասնել դրանց։ Հնարավոր է, որ այդ տվյալներին հասանելիություն տալը կարող է դառնալ սակարկության առարկա։ Իրավիճակի վերաբերյալ հայտարարությամբ հանդես եկել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, նշելով, թե Դուրովի կալանավորումը քաղաքական որոշում չէր, և որ օրենքի կիրարկումը պետք է ապահովի դատական իշխանությունը լիարժեք անկախության պայմաններում, Մակրոնը հավելել է, Ֆրանսիան հավատարիմ է խոսքի ազատությանը։ Այստեղ հիշեցնենք, որ Ռուսաստանը նախկինում փորձել է արգելափակել Telegram-ը,
երկրում առկա քաղաքական այլախոհությունը ճնշելու նպատակով եւ չնայած նման պատմությանը, Կրեմլը 5-7 հորդորեց Ֆրանսիային Պավել Դուրովի հետաքննությունը չվերացել քաղաքական հետապնդման։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Կապանում գործող ռուսական գրքի տուն մշակութային կենտրոնում գիտաժողով էր կազմակերպվել, որի առանցքային թեման լրատվամիջոցների աշխատանքի առանձնահատկություններն էին Սյունիքի մարզում։ Նախաձեռնության հեղինակը Հայաստանում Ռոսսոտրուդնի Չեստվոյի ներկայացությունն էր իր գործընկերների հետ, Կապանում գլխավոր հյուպատոսության բացման հարցերով առաջատար խումբը։ Մասնակցում էին Կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոսը, մեդիայի կրթության մշակույթի ոլորտի ներկայացուցիչները, ինչպես նաև Ռոսսոտրուդնի Չեստվոյի մեդիադպրոցի մասնակիցները, ովքեր լրագրությանը վերաբերում հարցեր հնչեցրին։ Մեդիա դպրոցի սերտիֆիկատը ավելի շատ մեզ տալու է հնարավորություն, որ մենք աճենք հենց լրագրության եւ դիվանագիտության, ինչու ոչ, առումներում, որովհետեւ ամենտեղ մենք կարող ենք մեզ ներկայացնել ունենալով գիտելիքներ տված այդ դպրոցից։ Մեդիա դպրոցի հիմնադիր Հայկ Դերզյանի ելույթը վերաբերում էր Հայաստան-Ռուսաստան-Իրան հարաբերություններին եւ այս ենթատեքստում մեդիայի կարեւորությանը։ Մեր օրերում տեղեկատվական անվտանգությունը ոչ պակաս կարևոր է, քան ազգային անվտանգությունը եւ այն մարտահրավերները, որոնց որ մենք որպես այդպեսին բախվել ենք եւ 2020 թվականից եւ դրանից հետո, վկայում են այն մասին, որ մենք շատ կարևոր մի հարցի առաջ ենք անցած ունենալ մեդիագրագետ հասարակություն եւ պայքարել այն արտաքին մարտահրավերների դեմ, որոնք որ մեր առաջ ծառացած են։ Ռուսաստանի գլխավոր հյուպատոսության բացման հարցերով առաջատար խմբի ղեկավար Սերգեյ Չաշիխինը բացման խոսքում ընդգծեց. Նման հանդիպումները կարևոր են եւ շարունակական կլինեն։ Առաջատար խմբի ղեկավարի տեղակալ Եկատերինա Անդրեևան խոսելով նախաձեռնության մասին նշեց, որ գիտաժողովի գաղափարը ծնվել է մեդիա դպրոցի իրականացման ժամանակ։ Այս գիտաժողովով մենք ցանկանում էինք միավորել միաժամանակ մի քանի նպատակ. Մեդիադպրոցի երիտասարդ մասնակիցներին առաջարկել փորձել իրենց հմտությունները ու ելույթ ունենալ մեծ լսարանի առջև։ Մյուս կողմից լսել Սյունիքի մարզում լրագրության ոլորտում արդեն կայացած փորձառու մասնագետների զեկույցները, հաշվի առնելով նաև ներկայիս իրողությունները, որոնք տեղի են ունենում այստեղ։ Գիտաժողովն ավարտվեց ակտիվ հարցու պատասխանով, ներկաները փոխանակվեցին մեդիայի վերաբերյալ կարծիքներով։ Անձի անդգորելու վերաբերյալ հաղորդում ստանալուց հետո նախաձեռնվում է քրեական գործ սպանության հատկանիշներով, սա օրենքի պահանջ է, այդպես եղավ եւ այս անգամ։ Հուլիսի 27-ին ժամը 22:45-ին մայրաքաղաքի Վիլնյուսի փողոցի բնակիչ 31-ամյա կինը ոստիկանության նորնորքի բաժնում տվեց հաղորդում, որ նախորդ օրը երեկոյան ժամը 8-ի սահմաններում ամուսինն ընկերների հետ մեկնել է Կոտայքի մարզ, Ձորախպյուր եւ Ողջաբերդ տանող ճանապարհների խաչմերուկում, իջել մեքենայից գնացել անհայտուղությամբ եւ այլևս չի վերադարձել։ Անդգորելու վերաբերյալ նաև զանգվածային լրատվության միջոցներով ու համացանցով տարածվեց տեղեկություն, սակայն ամուսնու 36-ամյա Իշխան Սիմոնյանի փնտրտուքն արդյունք չտվեց։ Օգոստոսի 2-ին Ավան և Նորնորք վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի հատկանիշներով։ Նախաքննության ընթացքում օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում ստացված տվյալներն իրավաբաններին բերեցին համուզման, որ այս դեպքում սպանության հատկանիշներով քրեական գործ նախաձեռնելը պարզապես օրենքի պահանջ չէր։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացվեցին հավաստի օպերատիվ տեղեկություններ, որ Անետ Կորած Իշխան Սիմոնյանի 25-ամյա ընկերը կապի մեջ է գտնվում Իշխան Սիմոնյանի 31-ամյա կնոջ հետ։ Ըստ օպերատիվ տեղեկության, հենց 25-ամյա երիտասարդն է կազմակերպում Իշխան Սիմոնյանի սպանությունը։ Այս նախնական տեղեկությունը դեռ պետք էր հիմնավորել, կատարվածի պատկերն ամբողջացնել, ինչի նպատակով էլ օգնության եկան քրեական ոստիկանության գլխավոր և Երևան քաղաքի վարչությունների ծառայողները։ Օրեր տևած համատեղ միջոցառումների նաև քրեադատավարական որոշակի գործողությունների արդյունքում ուրվագծվեց առանձնապես ծանր հանցագործության նախնական պատկերը։ 2024 թվականի օգոստոսի 26-ին վարորդ իրականացնող մարմնի և հետաքննության մարմնի աշխատակիցների կողմից ձեռնարկված միջոցառումները տալիս են իրենց արդյունքը։ Նույն օրը հանցանք կատարած լինելու հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվում են 4 անձիկ, իրականացվում են քնչական և վարութային գործողություններ, որի արդյունքում 25-ամյա երիտասարդը հայտնում է, որ սպանությունը կատարել է ինքը։
Ըստ նախնական տվյալների կատարվել էր հետևյալը հուլիսի 26-ի երեկոյան 25-ամյա երիտասարդը իր Volkswagen Touareg մակնիշի մեքենայով Իշխան Սիմոնյանն ու իրենց հետ բնակվող մեկ այլ բնակիչ 36-ամյա տղամարդը կարեջուր խմելու պատրվակով մեկնում են Կոտայքի մարզի Ողջաբերդ և Գեղադիր գյուղերի միջև գտնվող Սար, ԱՄԱ-ի մի տարածք։ Այստեղ, երբ Իշխան Սիմոնյանը գտնվել է կիսաքնած վիճակում, 25-ամյա երիտասարդը մի խոշոր քարով երկու անգամ խփում է Սիմոնյանի գլխին ու դեմքին, ինչից հետո նա տեղում մահանում է։ Այնուհետև 36-ամյա տղամարդու հետ դիակը տեղափոխում և աղբավայրի մոտակայքում նետում են ձորը։ Նրանց հետագա գործողությունները միտված էին քննության ընթացքը շեղելուն։ Դիակը նետելուց հետո 25-ամյա և 36-ամյա տղամարդիկ Volkswagen Touareg մակնիշի մեքենան կանգնեցնում են և Honda մակնիշի մեքենայով մեկնում այլ տարածք, իրենց համար այսպես ասած ալիբի ստեղծելու նպատակով։ Այս սպանվածի հեռախոսը հաջորդ օրը տանում թողնում են աշխատավայրում, տպավորություն ստեղծելու համար, թե իբր Իշխան Սիմոնյանն ինքն է այն դրել աշխատավայրում։ Դատարանի որոշմամբ 25 և 36 տարեկան տղամարդկանց նկատմամբ խափանման միջոց է կիրառվել կալանավորումը, իսկ 31-ամյա կնոջ նկատմամբ բացակայելու արգելքը։ Նախաքննությունը շարունակվում է։